Սարայելու իմ ժողովրդին ու հայրենիքին։ Տեր եմ կաղնելու Լեռնային Ղարաբաղի Հանրապետության տարածքային ամբողջականությանը։ Հերոս ժողովրդին, հերոս նախագահ Վիտալի Բալասանյան։ Սիրելի ժողովուրդ, 1988 թվականին Արցախյան Զարթոնքը թե իրավական, թե պատմական առումով ամբողջովին համապատասխանում էր միջազգային իրավունքին և խորհրդային օրենսդրությանը։ Սակայն Ադրբեջանի նախարձակ լինելը մեզ ստիպեց մտնել պարտադրված պատերազմի մեջ։ Ժողովուրդը ոտքի ելավ, միակամ էր ու միաբան, և մենք փառքով պսակեցինք այդ ժամանակահատվածի պատերազմը։ Դեռ 1994 թվականին մենք պատրաստ էինք պատերազմի վերջակետը դնելու ևս մեկ ճնշում, և Ադրբեջանի իշխանությունները կստորագրեին կապիտուլյացիան։ Սակայն այսօր ծնկի եկած թշնամին չի դադարում ռազմատենչ հայտարարությունները և դրան հաջորդող դիվերսիոն գործողություններն ու դիրքային հրաձգությունը, ինչի հետևանքով հայ զինվոր է զոհում։ Զինադադարից հետո Լեռնային Ղարաբաղը մասնակցում էր բանակցային գործընթացին որպես լիիրավ հակամարտող կողմ։ Նախորդ իշխանությունները անկարող գտնվեցին պահել այդ կարգավիճակը և Լեռնային Ղարաբաղը դուրս մնաց բանակցային գործընթացից։ Սրա պատճառը Արցախյան իշխանությունների կողմից պատասխանատվությունից խուսափելն էր, նույն սխալը կրկնում են գործող իշխանությունները։ Առ այսօր մեր իշխանությունները չեն զբաղվում ոչ անվտանգության, ոչ արտաքին քաղաքականությամբ։ Հանրապետության նախագահը, լինելով արտաքին քաղաքականության պատասխանատուն, չի զբաղվում դրանով, և նրա անպատասխանատվության պատճառով արդեն մեկ տարի է Թափուրի արտաքին գործերի նախարարի պաշտոնը։ Սա եզակի դեպք է ամբողջ աշխարհում, և սա կատարում է մի երկրում, որի իշխանությունները միջազգային ճանաչումը առաջնահերթություն են հռչակել։ Ես ունեմ համապատասխան փորձ և ծրագրեր՝ նախագահ ընտրվելու դեպքում պատերազմը բացառելու, վերջնական խաղաղություն հաստատելու համար։ Հետամուտ եմ լինելու և առաջնահերթ խնդիր եմ համարելու իրականացել ռազմավարական ծրագրերը, որոնցով պետք է առաջնորդվեն իշխանության մարմինները, և որոնք մեր ժողովրդի կողմից հավանության արժանանալուց հետո պետք է ներկայացվեն միջազգային հանրությանը, որպես բանակցային գործընթացում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության կողմից ներկայացված սկզբունքներ։ Կարևորում եմ և համոզված եմ, որ մենք Հայաստանի Հանրապետության հետ կնքելու ենք ռազմավարական դաշինք, որտեղ Հայաստանը հանդես կգա որպես Արցախի տարածքային ամբողջականության և ժողովրդի անվտանգության երաշխավոր, իսկ բանակցային գործընթացում կլինի հստակ տարանջատում Հայաստանի Հանրապետության և Լեռնային Ղարաբաղ Հանրապետության լիազորությունների միջև։ Այս, ինչպես նաև Արցախի միջազգային ճանաչման ուղղությամբ կատարվելիք այլ քայլերը կուժեղացնեն Արցախի դիրքերը և կապահովեն մեր ժողովրդի խաղաղ և բնականոն զարգացումը։ Մեր նախնիների կերտած երկիրը մեր սրբությունն է։ Ես հպարտ եմ, որ ծնվել ու ապրում եմ Ղարաբաղում։ Հերոս ժողովրդին, հերոս նախագահ